Եթե թվարկեք ում նկատի ունեք, միգուցե անդրադառնամ, բայց ինձ համար իրենք օլիգարխներ են։ Բարերնային բացատրությունը օլիգարխ բառի որքանով ինձ հայտնի է որպես առաջին բարձրագույն կրթության բանասերի, դա պետական կառավարման մեջ տեղ զբաղեցնող ազդեցություն ունեցող և այդ դիրքը տնտեսական գործնեության հետ, ծավալուն տնտեսական գործնեության հետ կապակցած անձն է, համենակս ձեր կողմից նշված մարդիկ այդպիսինը չեն, բայց ես չեմ էլ պատրաստվում անրամասնել ու անդրադառնալ այդ թեմային, որովհետև վստահ եմ երկրի քաղաքացիների բացարձակ մեծամասնությանը հայտնի է, թե ովքեր ինչ քաղաքականություն են իրականացնում, ովքեր են ունակ փոփոխություն իրագործելու և ովքեր են հավակնում այս հերթական ընտրությունների միջոցով իշխանություն վերարտադրելու, սեփական իշխանություն վերարտադրելու և ինչ հետևանքներ է դրանից բխում։ Ուստի դաշինք